Բերթավանը կդառնա դիմակայուն թվային համայնք։ Ռոստելեկոմն ու SOS Systems ընկերությունը իրականացնում են դիմակայուն համայնք ծրագիրը, որի նպատակն է սահմանամերձ գյուղերում ստանալ դիմակայուն համայնքի ժամանակակից մոդել։ Արձանագրում ենք մի շարք թվային ենթակառուցվածքների ներդրում Բերթավան համայնքում, որի շրջանակներում համայնքի հետ մենք ունենք ուղիղ ֆիքսված կապ։ Կառուցվել է 3 կիլոմետր երկարությամբ օպտիկամանրաթելային ներքին ցանց, որը սահմանամերձ հատվածներում ապահովում է օպերատիվ կապի բազմաֆունկցիոնալ աղբյուրներ։ Ռոստելեկոմը Բերթավանի համայնքապետարանին տրամադրել է գերարագ ինտերնետ։ Ներդրված ենթակառուցվածքները լրջորեն բարձրացնում են մարզի սահմանամերձ հատվածի անվտանգության մակարդակը, ապահովում են բնակիչների անհետաձգելի և կենսական նշանակության մի շարք հարցերի համար արագ արձագանքման միջավայր։ Ներդրվել է նաև Բերթավան.login.am ամպայն պլատֆորմը, որը բնակիչներին հնարավորություն է տալիս տեղեկանալ կոմունալ վճարումների չափի մասին, տեսնել գույքահարկի չափը և առանց տանից դուրս գալու կատարել անկանխիկ վճարումներ, մասնակցել հարցումների և քվեարկությունների։ Տեսակոնֆերանսի համակարգն էլ կապահովի համայնք մարզպետարան նախարարություն և այլ հաստատությունների հետ ուղիղ կապը։ Վիդեո մոնիտորինգ են կապահովել ինտելեկտուալ։ Դա շատ հետաքրքիր ծրագիր է, որ կամերաները հսկում են գիծը, սահմանական գիծը մեր հարևանների հետ, և ինչ որ շարժերի կամ ինչ որ այլ բանի նկատելու պես ինֆորմացիա են ուղարկում կենտրոն։ Դիմակայուն համայնք ծրագրի շրջանակում նախատեսվում է ներդնել հակահրդեհային համակարգեր, իրականացնել տեսա առողջապահություն և տեսա ուսուցում ծրագրերը։ Վիտալի Գրիգորյան, ժամը լրատվական։